Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ինձ համար շատ ուրախ եմ։ Ես 1989 թվականին, որ Բերուտ էի, երբեք չէի պատկերացնել, երբ ձեր մասին կգարտայի Արարատ օրաթերթեն դիպանան Բերուտի մեջ, որ օր մը բիդիկա, որ ես բադիվը բիզունելան բարոն Բարուր Հայրիկյանի հետ միասին տեսացելու, ասի երկորդ անգամ ես էի, բարև ձեզ Բարուր Հայրիկյան, ինչպես եք? Բարև ձեզ, պարկաստում լավ եմ, ուզում եմ դուք լավ լինեք։ Իհարկե, մենք բոլորս ամեն միջակին Հայաստանի մեջ լավ ենք, սակայն մտահոգ Բարոն Հայրիկյան, նախ առաջին անգամ դերևատնյութի մի դանդրադառնանք, սակայն երկու առաջ, որ ձեզ զանգեցի, ինձ ասիք, որ ուրիշ երկու հարցազրույց ունիք, ուրախ էի ինձ անգալ եր դեսաց ձեզի ազգային ժողովրդավարական բևերի ստուդիոյի մեջ, որ շատ ուրախ էի, որ այդպես էր, անոր մասին մի դերևատնանք հետակային, սակայն ուզեմ առաջին ասկեսին առաջին նյութեն, այսօր Ձեր կարծիքով Բարոն Հայրիկյան, մեր վարչապետը չեմ գիտեր, որ ամեն օր գրնամի զարմացնել, անց մնե, որ գադրերալ կարողություն ինձ ամեն օր զարմացնելու, որ կենա զարմացնե, ավել ուժեղ։ Ձեր կարծիքով, ինչու հիմա այս թայմինգը աշամնագի մեր վարչապետը որոշեց, որ մեր սահմանադրությունը պետք է լրիվ փոխվի։ Հրամեցեք։ Ընդհանրապես երևի վախը, երբ մարդու վախն է առաջնորդում եւ ինքը ղեկավարվում է միայն իրեն հասկանալի վախերով, որովհետեւ վախը շատ ենթակայական երևույթ է։ Ամեն մարդ ունի իր վախենալու պատճառները եւ այսինքն սուբյեկտիվ է, ինչպես ասում են։ Այսօր Ալիևը օգնեց մեզ որոշ բաներ հասկանալու, բայց նույնիսկ Ալիևի հայտարարությունից հետո անհասկանալի է մնում, եթե ինքը ուզում է Ալիևի պահանջները կատարել, նախ դա շատ դժվար գործ է լինելու, որովհետև հազիվ թե հայ ժողովրդի մեծամասնությունը այդպիսի մանավանդ իրական հանրաքվեի պայմաններում այդպիսի արժանապատված զրկող որոշմանը քվեարկի այո, որքան էլ որ ինքը փորձի դա ներկայացնել, բայց ախր նոր սահմանադրություն ընդունելու անհրաժեշտություն չկա գործող սահմանադրության մեջ ինչ որ բան փոխելու համար, մանավանդ որ դու պետական համակարգը չես փոխում։ Եկեք նկատի ունենանք, որ աշխարհում սահմանադրություններ ընդունվել են նաև կամ նախ եւ առաջ պետական համակարգերը ամրագրելու համար։ Այո, եթե փոխվել է սահմանադրությունը, ինչպես դեգոլի օրոք, դեգոլը խորհրդարանականից անցավ կիսանախագահականի, որտեղ համակարգն էր փոխվում, այստեղ Նիկոլը մի կողմից հազդարարում է, որ մենք համակարգը չենք փոխելու, մյուս կողմից խոսում է նոր սահմանադրություն ընդունելու մասին։ Այսինքն մի երևույթ չէ, որ ասես անիրազեկություն է կամ զուգահեռաբար ասես, որ վախն է միայն, ամեն ինչ խառնվել է իրար, եւ անգրագիտություն, եւ վախեր, եւ հետին նկատառումներ, որոնք մեզ հայտնի չեն առայժմ, հետո կարող է դատարանում մի քիչ խոստովանի, թե ինչու էր այդ բոլորն անում։ Այսօր հետևս մի հետաքրքիր բան, ինքը բազմաթիվ պետական պաշտոնյաների պատասխանատվության է ենթարկել ստանձնած պարտավորությունները չկատարելու համար, եւ սա այն դեպքում, երբ ինքը ամենալուրջ իր իսկ հանձնարարությունները չկատարող անձն է հենց սահմանադրության վերաբերյալ։ Սահմանադրական բարեփոխումների որոշումները ընդունել 3 անգամ, 3 անգամ էլ մեծ գումարներ է հատկացրել, կես մոտավորապես կես միլիոն դոլարով ասեմ, որ հասկանալի լինի։ Եվ բացի այդ, մի անգամից ամեն ինչ ասաց ոչ, հիմա նոր բան ենք սկսում, դա ծանր հանցագործություն է։ Ուրեմն եթե ինքը որոշել է պետական պաշտոնում թերացումների համար մարդկանց պատասխանատվության ենթարկել, ուրեմն պիտի ինքն իրենից սկսի, ցանկացած մարդ որևէ բան անելիս նախ ինքը իր մասին է մտածում։ Միանշանակ, այնպես որ առաջիկայում սպասելիքներ ունենք, եւ որքան շուտ ինքը գնա այդ պատասխանատվությունը գերելու ճանապարհով, այդքան մեղմ կլինի իր պատիժը, մենք էլ կործենք հաշվի առնելով, որ հայ մարդ է, այնպես անել, որ չկործանվի մինչև վերջ։ Որ Հայրիկյան, ես շրջապատի մեջ այսօր մենք մարդման արդախորտական ուժերու մեջ այսպես այս բանը քիչ մտանալ է, բայց այս բանը մի օգտագործեմ, որովհետև այդպես կտեսնեմ հիստերիա մը դեսած ենք, այսպեսի չհախերգրի վիճակը մոդերատորեն գադաղի օրեն ոչ անցեր իրեն քաղաքապարները զարմանի գերվով կպաշտպանեն, եւ ես ամիսները ի վեր զարմանալի որ ինչու այսպեսի խոսքեր առաջ կներվին, որ վարչապետին ռեյտինգը արդեն ցած է, վնաս կհասցնեն, արդյոք մեզ ամիսները կնախապատրաստեին եւ ժողովրդին փաստգերակը կքննեին, որ մինչեւ երբ կնան քանդուրժել, որ այսպիսակ օրինակ բարոն Խորշուդյանին այն օրը խոսածները կլսեի ապշած, հիաստապված, որ ինչպես այս դրամ պահանջումը կխոսի, որ
ան դրամապանություն չի, ան հետ է դրամապանություն, բարոն Սարգսյանը ով վարչապետ բարոն Գարեն Սարգսյանը եւ այլն, այնպեսի կա ապարներ արչեւ գլոբին, որ ապշած եմ, ինչ կգարձեք, ինչու այս իրավիճակը ունին, գարձես թե իրենք բարած են եւ գվախտան ամեն ինչ կորցնցնե։ Ներողություն եմ խնդրում։ Այո։ Ուրեմն իսկապես երբ ասում են, որ հայտարարությունները դրամաբանական չեն կամ անդրամաբանական են, դա տեղին է, հիմնավոր է, որովհետև եթե հետևում ես իր մտքերի ընթացքին, կարճ ասած ես հասել եմ մի վիճակի, որ չեմ էլ փորձում այլևս լսել իրեն, որովհետև դա շատ անօգուտ զբաղմունք է, եւ մենք պիտի մտածենք ինչ որ գործեր անելու մասին։ Այսօր հրատապանելու գործերի մեջ ես ինքս հասկացել եմ, որ իրեն պետք է զգաստացնել եւ զգաստացնել օրենքի անունով, իրավունքի ուժով։ Դա եթե ես սովետի ժամանակ եմ կարողացել անել Գորբաչովի նման երկրի ղեկավարին 89 թվականին, կարողացա ստիպել, իհարկե արևմուտքից լրատվամիջոցները աջակցում էին, երբես ներկայացնում է, որ ինքը խոսում է դեմոկրատիայից, բայց ռեֆերենդումի մասին օրենք չունի։ Մինչդեռ ես ուսումնասիրել եմ սովետական օրենսդրությունը, 78 թվականին որոշված է, որ 84 թվականին 1900 պիտի սովետում ընդունված լիներ այդ օրենքը։ Էլի պահանջողը մենք էինք, Հայաստանն էր միայն, որ խոսում էր, պայքարում էր հանրաքվեի իրավունքի համար։ Ուրեմն եթե սովետի օրոք դա ստացվել է, այսօր Նիկոլը շատ փոքր է, որ քաղաքական ուժերի համախմբման դեպքում այդ հարցը ընդհանրապես չստանա։ Պարզապես մի քիչ դժվարանում եմ հասկանալ խորհրդարանական ընդդիմության կեցվածքը, որին ես, գիտեք, այնպես չի, որ մեր կապարանոց ասում եմ, հանդիպել եմ Ռոբերտ Քոչարյանի հետ, տարբեր պատգամավորների հետ, ասել եմ ընդհանրապես պետք է հարց ու պատասխանի ժամանակ ասել, դուք ստորագրել եք այս որոշումները, այդ որոշումները ունեն ժամկետ, այդ որոշումները ունեն որոշակի հանձնարարական, օրինակ առաջին դեպքում 20 թվականին պիտի Նիկոլ Փաշինյանի ստեղծած հանձնաժողովը 20 թվականի սեպտեմբերին պիտի տար համանդրության նախագիծը, դրանից առաջ հայեցակարգը, հետո տեղափոխեց մինչև դեկտեմբեր, չթվեց 2 տարի անց, 22 թվականի հունվարին նոր որոշում ընդունեց, այդ նոր որոշման պետք է նույն 22 թվականի դեկտեմբերին լինել հայեցակարգը, իսկ 23 թվականի հունիսին պիտի լիներ արդեն համանդրության նախագիծը, ոչ թե պիտի լիներ, այլ կառավարությունը պիտի արդեն ստանար։ Ասեմ, որ հասկանալի լինելու համար ասեմ, որ հանձնաժողովի յուրաքանչյուր անդամ ստանում է մոտավորապես $2000 աշխատավարձ, այսինքն մեծ գումարների մասին է խոսքը, իսկ այնտեղ երկու հոգի են աշխատում։ Ուրեմն եթե այս փաստերը ներկայացնում ես, ի տարբերություն մյուս բոլոր մեղադրանքների, որտեղ ինքը կարող ասել ձեզ է թվում, թե ես դավաճանել եմ, իրականում այդ ամենը նախապատրաստված էր, ձեզ է թվում, թե ես աչք եմ բակում կոռուպցիոն դրսևորումների վրա, այստեղ քրեական օրենսգրքի հոդվածներում վստահագրված է, որ այս հանցագործությունները, այսինքն ապօրինի աշխատավարձ տալը կոռուպցիոն հանցագործություն է, իշխանություն ունենալ, պարտավորություն ունենալ հետևել եւ այլն, չեմ ուզում շատ ցանրաբեռնել, այսինքն ես տարբեր հարցեր կան, այդ տարբեր հարցերի այնքան շատ են այդ հարցերը, որ օրինակ հարկեր եսպիսի կտրուկ բարձրացում աշխարի որևէ երկրում այդպիսի բան չկա, կարծես թե Հայաստանը օկուպացվել է եւ միանգամից գույքահարկը, ես անձամբ իմ օրինակով կարող եմ ասել, 40 անգամ ավելացել է, դուք պատկերացնում եք, կարող է նախնականը ցածրեր, բայց բարձրացնեի լավ 10%, 20% եւ համատարած անունը տարբեր անուններ են դնում, բայց ըստ էության գնում է ժողովրդի ուղակի թալան։ Դե չեմ խոսում որոշակի ծրագրերի մասին, որոնք այլ ոլորտից են, դրա համար ես, քանի որ որևէ ազգի համար ամենակարևոր բանը հիմնական օրենքն է, եւ այս հիմնական օրենքի հարցում մենք ոչ միայն քննադատողի դերում ենք, այլ տվել ենք նախագիծ, եւ այդ նախագծին միացել են 10 քաղաքական ուժեր, ցավոք սրտի դուք ասում եք ուրախացած, որ տեսակ մեզ ԱԺԲ-ի հետ, ԱԺԲ-ի եթերում, ես իրավունք ունեմ որպես գործիչ, երբ ինձ հրավիրում են, չգնալ, մանավանդ չգնալ այնպիսի լրատվամիջոցի ու կտրությանը, որոնք շատ բաներ վերցրել են ԱԻՄ-ից, ասենք իրենք մի քանի տարի է որ գործում են, բայց ԱԻՄ-ի ազգային, ԱԻՄ-ի ժողովրդավարականը իրենք վերցրել են, ինձ համար դա ուրախալի է, ողջունելի է, այնպես որ, բայց ես կուզեի որ իսկապես գոնե որոշակի հարցերում բոլոր ուժերի հետ լինել համագործակցություն, մասնավորապես ես քրեական, պարոն Հարիկյան, քրեական ես պատասխանատվության հարցը չէ, այո, այս քրեական պատասխանատվության հարցը պիտի որ որևէ մեկի մոտ, նույնիսկ ասում եմ կոմունիստները,
եթե այսօր ուժ լինեին, պիտի ասեին մենք դեզ հետ համաձայն ենք, պարոն Հայրիկյան, դուք ճիշտ բան եք ասում, դուք շահադիտական որևէ բան չկա, թշնամական որևէ բան չկա, հիմնական օրենքի հարցում կատարվել է կոռուպցիոն հանցագործություն։ Այնպես որ դուք շատ ճիշտ ասացիք, որ տրամաբանական մեծ դժվարություններ կան այդ տրամաբանություն հասկանալու, իրականում այդտեղ տրամաբանություն չկա, այդտեղ կա երբեմն մեկ-մեկ ասած այսպիսի ասույթ կա, ասում են մարդը մոռացել է իր դեղերը խմել, սկսած այդտեղից, որ հոգեկան հավասարակ շրջիկ ստեղծի, վերջացրած ինչ որ վախերով, որոնք միայն իրեն են հայտնի, մեկ Պուտինից է վախենում, մեկ Ալիևից է վախենում, Եվրոպա գնում մի բան է ասում, ռուսներին առջև խոնարհվում է, հետո ռուսներին քննադատում է, եւ առանձին վերցրած ամեն մեկը կարծես թե ճիշտ քայլեր են, բայց երբ դու վերցնում ես ամբողջության մեջ, դու ես որ դու ես անհասկանալի երևույթի հետ, եւ ես շատ եմ ցավում, որ ինքը կարողացավ վաղագին մարդկանց փչացնել, դա գիտեք շատ ծանր բան, հիշում եք երևի մեր արժեհամակարգից, մեր ազգային արժեհամակարգից, որ ամենածանր հանցագործությունը գայթակղելն է, իսկ երբ դու գայթակղում ես քեզ հավատացող մարդկանց, ծանր պատիժ է իրեն սպասում, խոսքը մեր երկրային պատիժի մասին չէ։ Հասկանալի է, պարոն Հայրիկյան, պիտի վերադառնամ այն գետին, որ դուք Աժմերին ստուդիոն հրավիրվեցաք և ընտրաչեցիք, սակայն անգեր առաջ ձեր կարծիքով ինչ մեխանիզմի պիտի մեր իշխանությունը բարձ է, որ 9% կոչ եմ, 9% իշխանությունը քաղաքապետարանի բարակային արդեն հայտնի էր դրամատությունները, այլ ես ժողովուրդը չէր վախենում նախկիններից, այդ խրտվիլակ, այդ վերսացավ, գեյմ օվր, եթե մի դերտա հանրակվեի, վստա իր վերջավորություն մի լաբրով չասախիս բարդություն է մի դիգրե, գրլա անհնարի շահորնագրի շխանությունը, մարդիկ մտավախությունին, որ ավելի ձարայ խայլի գտիմ է ասկային ժողով, որ մեծ ամասություն է, ապա սամատրական տադարան և այդպեսով ասպարակա, գարևանք է այս որոշումը, գարձեք, որ մենք այդ մեկանիզմին արջևնենք, և եթե այդպես է, քաղաքական ուժերը ինչպես պիտի դիմակրավեն այս վիճակը, ասված մի առասի, որ ասամատրությունը այս ձելակերը դեղի ունենա, հրամեցեք։ Ես ճիշտ ասած այդ աստիճանի հորդես չեմ, գիտեմ, որ մենք ունենք նախադեպեր, երբ օրինակ Բելոռուսիայում Լուկաշենկոն, վայելելով որոշակի ուժերի աջակցությունը, կարողանում է տասնամյակներ, բայց հայերս այդ վիճակում չեն եղել, նույնիսկ սովետական միության ժամանակներից մենք իսկապես մեզ դրսևորել ենք, մեր ազգի մեջ միշտ եղել են ուժեր, որ իմի գալով ազգի համար կարևոր խնդիրները բարձրաձայնել են, և ոչ միայն բարձրաձայնել, այլ ի վերջո թույլ չեն տվել, որ լգտիությունը տիրի իրավիճակին։ Նույնը ասեմ նախորդ իշխանությունների տարիներին, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, ի վերջո մենք համախմբեցինք 96 թվականին, հասկանալով, որ ինքը չափն արդեն անցնում է, նույնիսկ հանրաքվե կեղծելով, ընտրություններ կեղծելով, առաջ միայն այն էր ասում 91 թվականին, հետո բոլորը դա տեսան կամ սկսեցին հասկանալ։ Հուսով եմ, որ այստեղ էլ մենք այդ վիճակին չենք հասնի, նախ շատ դժվար է այս փուլում կուսապել պատասխանատվությունից նախկինում ընդունած որոշումները չկատարելու համար, իրեն փաստորեն նախկինները պաշտպանում են, այսինքն պարլամենտական ընդդիմությունը դրա մասին երբ լռում է, այն դեպքում երբ բարձրաձայնվում է ամեն առիթով, կարծես թե ինչ-որ ներքին պայմանավորվածություն կա, ես չէի ուզենա որևէ մեկի, որովհետև այնտեղ էլ ունեմ բարեկամներ, ում հետ խոսում քննարկում եմ, ինչ-որ կաշկանդող բան կա, և ոչ թե աստված ոչ անի, որ բանը հասնի այնտեղ, որ սահմանադրությունը դրվի հանրակրի, չէ, դրանից առաջ ահագին ժամանակ է անցնելու, և այդ ահագին ժամանակը ի վնաս մեր ժողովրդի է աշխատում, շատ բաներ կան, որ այսօր հնարավոր է ուղղել, գիտեք, ոչ թե որոշակի ճիշտ քայլեր կատարելով, այս սկզբունքային մոտեցումներ հստակեցնելով, օրինակ Ադրբեջանի հետ սահմանային վեճը տեղափոխել որևէ միջազգային կառույց, և ասել, տեսեք, խնդրում ենք, իվերշո Հայաստանը միջազգային իրավունքի ենթարկա է, դուք որոշեք, որոնք են Հայաստանի միջազգայնորեն արդարացված սահմանները, կամ հնչեցրու, արդար է արդյոք այս կամ այն երևույթը, արդար է, որ տեղի ունեցավ ցեղասպանություն Արցախի հատվածով, հրյաներին կարելի է դիմել, դուք երջանիկ եք, որ մասնակից եղաք հոլոկոստին արդեն արցախցիների նկատմամբ, միթե ձեր հոլոկոստը ձեզ համար դաս չի եղել, կարելի է նույնիսկ ի պատասխան Ալիևի սպառնալիքների
կեցվածքը փոխելու հասցել ասում դիմել աշխարհին ասեք դա ի՞նչ հավասարության նշան եք դնում մեր եւ Ալիևի միջև ցեղասպանություն իրականացնողի եւ բրվան ցեղասպանությունից պաշտպանվողի դուք վկայակոչում եք Ադրբեջանի տարածքների բռնազավթում բայց այդ տարածքները Ստալինն է ձեզ համար դարձել եթե դուք այլ ասենք եվրոպական երկրների սահմանները համարում եք լավ մի կերպ տանելի բայց չէ՞ որ սա ցեղասպանության հետևանքով ձևավորված սահման է Հայաստանի բռնան այնքան ասելու բաներ կան Այո։ որ ես իմանում եմ թե ինչու են միայն վախով առաջնորդվում հետո մենք ունեցել ենք 44 օր կռվել մի քանի անգամ ավելի հզոր հակառակորդի դեմ կարող եմ ասել տեխնիկապես ֆինանսապես 10 անգամ ավելի հզոր հակառակորդի դա հերոսական կեցվածք էր եւ այդ հերոսական կեցվածքը ավարտել Արցախը պատան դարձնելու քայլով ես բոլորը երևույթները որոնք եթե մենք հիմա մի կերպ համակերպում ենք ոչ թե համակերպում ենք այլ կարծես թե մեր ձայնը դեռ չի հասնում այդպես երկար չի տևելու եւ մի բան էլ միանգամից ասեմ ցավոք սրտի Կիսատ պրատ հանդես եկող նախկինները դեռևս դրական դեր են խաղում Նիկոլին իր իշխանությունը պաշտպանելու հարցում։ Դուք որ ասացիք լավատ այսօր որ նախկինների վախ այլևս չկա, չէ, Նիկոլը դեռևս դա շահարկում է։ Բայց հիմա ինքն էլ ցույց տվեց որ իր իշխանական թևում նախկիններից ոչ պակաս հանցավոր տարժեր կան։ Երևի տեղի եկեք վերջին օրերի կանանավորումների մասին։ Որիշ թիմի մարդկանց է ստիպած լինում ձերբակալել 6 տարի անց, այսինքն ինքը բարոյական որակ չկարողացավ։ Եվ մի կարևոր բան էլ կա, որ պիտի ասեմ, գիտեք, կարծես թե սատանան է մտել մեր երկիր եւ մասնավորապես պայքարում է ազգային արժեհամակարգի կարևոր մաս հանդիսացող քրիստոնեության դեմ։ Նախ տաղավարտողներին հաջորդող մեռելոցի օրերը վերացրեց, այսինքն պետությունը դրանից ոչ ինչ չեր կորցնում, աշխատանքային օրերը փոխված էին։ Իսկ հետո սկսեց եւ նաեւ այս համանդրական բարեփոխումներով շատ ակնհայտ է, որ ինքը ուզում է հայ առաքելական եկեղեցուն հավասարեցնել որևէ աղանդի։ Դա սարսափելի բան է։ Այսինքն մեր նարեկացին եւ ինչ որ աղանդավոր դառնում են համարժեք մարդիկ։ Ու սա ազգի դեմ է արվում։ Մեր ազգային արժեհամակարգի հիմքում ուզենք թե չուզենք, հավանենք թե չհավանենք, եղել է երրորդ դարի վերջին հայ ազնվականության կողմից նկատած եւ համեմատություններից հետո նախորդ հավատամքը քրիստոնեությունը փոխարինած արժեքներով ենք մենք ապրում։ Եվ մի առավելություն էլ կա, որ ես վերջերս շատ եմ շեշտում, մենք նույնիսկ եթե ոչ միայն հավատի տեսանկյունից ենք նայում խնդրին, այլ նայում ենք քաղաքակրթական արժեքների, ապա այսօրվա քաղաքակրթության հիմքում ընկած են քրիստոնեական արժեքները։ Եվ մենք հայերը ժամանակին առաջինն ենք, որ դա ընտրել ենք։ Այո։ Եվ բայց սա նույնպես ինչ որ պարտավորեցնող բան ունի։ Իսկ անելիքների մեջ ես կարծում եմ, որ մի ազգ, որի ներսում ծնվել է բաթերցակ ժողովրդավարության գաղափարը, այդ ազգի գործիչները իրավունք չունեն գոնե ուսումնասիրելու եւ շահասկանալու, թե դա ինչ մեծ կարեւորություն է իրենից ներկայացնում։ Խոսքը արդեն պատրաստի եւ դեռևս 14 թվականին տված մեր նախագծի մասին է։ Կներեք երկար խոսեցի, բայց նորմալ է, մի շատ ձախրականի։ Ոչ շատ ձախրականի բանն այդիկյան։ Լավ, ես իմ հարցում ես երկու բաժնով է, այսինքն առաջին մասը, այսինքն ես ցեզի հատկանա չեք մեզ դայր խորտանական ընդիմության, այսինքն ցեվով մը գտեսնեք, որ այդ դավորժուն դակեք, որ համանագահությունը կա ոչ դեռ իշխանություն եւ խորտանական ընդդիմությունը իարու հետ միասին սինխրոն դարձես, թե որոշ բաների մեջ դերևս համակորդակցին դերևս չի վճռեցիք, բայց այդպեսի դավորժան գազկացի մասի մարդացիք, լավ, այդ մարակային ըստ այնին ըստ ցես որ ուժերն են, որ կարելի է նրանց հետ համակորդակցին խորտանական ուժերը Հայաստան Տաշինքը Հանրապետական Գուսակցությունը բադիվոնեմը Տաշտակությունը ասի մեկում Եվ միս ասկային ուժերական օրնակման ասկային ժողովրդական բևերը որ ես ողի գերմանան որ ԱԵՄ-ի եւ ասկային ժողովրդական բևերը ոգիով եւ ասկես մտնելով եւ մոդեսումով լարդակի դնալների կաղաղանության մեջ շատ մոդել ինչու այդպեսի սետ կորդակություն դաղավին ընտանցքի մեջ չէ հրա մեծ է նախ ասեմ որ վերջնական եւ այդպես համոզված տեսակետ արտահայտելը դժվար է դա կարող է լինել զուտ մարդկային տրամադրվածություն որ խորհրդարանում աշխատող պայմանաբար բարենպաստ պայմաններում աշխատող եւ նաեւ պարգեւավճարներ ստացող ընդդիմության ներկայացուցիչները գուցե մտածում են մարդկային եմ ասում մարդկային կողմը այո այո մտածում եմ որ դա չէ ինչ որ կարողանում ենք անում ենք ով է դա որ մեկ է այս սահմանադրությամբ
ինչ ընտրություն էլ լինի, միշտ պետք է կարծես թե ամեն ինչ կան խորոշված է։ Սերժ Սարգսյանը իր համար էր դրել այդ համանդրությունը, եւ Նիկոլը շատ համար էր։ Դրա համար ասում են, դե չափավոր մենք մեր նանում ենք, էլի խոսում ենք, քննադատում ենք, հարցեր ենք տալիս։ Իսկ գաղափարական տեսակետից բացարձակապես անհասկանալի է, երբ դու խոսում ես երբեմն առիթից առիթ, որ Նիկոլ Փաշինյան դուք սխալ եք, դուք պետք է հրաժարական տաք։ Գիտեք, առանձին վերցրած այնքան փաստեր կան, որ միայն դրանց համար պետք է հրաժարական տաք։ Դուք հիշում եք, օրինակ, պատերազմից հետո ինքը հայտարարեց, որ ստեղծում ենք աշխարհազորային համակարգ։ Շատ հստակ էր։ Եվ մարզպետներին կից պաշտոններ ստեղծվեցին։ Այդ համակարգի աշխատանքները արդեն կատարվում են, ես դրան լավ ճանաչում եմ աշխարհազորին։ Եվ մտածում եմ առաջարկներով օգնել, որովհետև ժամանակին Սյունիքում ինքս եմ ստեղծել աշխարհազոր, մոտ 30 տարի առաջ, 32 տարի առաջ, դա արդյունավետ աշխատում էր։ Որպես հենց իսկապես աշխարհազորային։ Մեկ էլ հանկարծակի փոխվեց։ Այսպեսի շատ բաներ կան։ Ու այս բոլորը մեզնից առաջ պիտի տեսնեին խորհրդարանական բաթևի ներկայացուցիչները։ Իմ ասել, որ նրանք ներքին կարգով պայմանավորվել չեմ կարող, բայց մյուս կողմից մենք փաստ ենք տեսնում, որ 100%-անոց անարգելի մեղադրանքներ կան, որտեղ ասում ես, դու ստորագրել ես, որ պետք է այսին ժամանակին լիներ, աշխատավարձեր տվել ես, ինչպես ես, ինչով ես արդարացնում գործ չանելը, չէ՞ որ դու օրինակ այսօր կանանավորել ես մարդկանց, որոնք իրենց գործը չեն արել։ Այդ մեկ, այսինքն ճիշտ է, ես ես ամենը նկատում եմ, բայց արգեշտությունը պահանջում եմ ինչեւ վերջ չմեղադրել որևէ մեկին։ Այո, այո, ասեցի գազկազներու դպավորություն, դեսի այդպես կամ պաստանեք կամ գվիճեք, ասի այդպեսի դպավորության գազկազմը գործես տեղա, այսինքն ոչ թե մեղադրել։ Ես մի անգամից ասեմ, որ Ռոբերտ Քոչարյանին ասել եմ, որ այսպեսի հարց կա, դու պատգամավորներ ունես, ի վերջո թիմի ղեկավարն ես կամ պատասխանատուն, թող քո պատգամավորները բարձրացնեն, բայց իրար այդ երկար քննարկելուց հետո ինքը ինչ որ դեպքի քննարկեր, հարցը սպանվեց։ Ոչ միայն սպանվեց, այլ այդ օրերին հանկարծ Նիկոլ Փաշինյանը ընդունում է նոր որոշում, որով ասում են 9-ը դադարեցում ենք, այսինքն իր կարծիքով ինքը մեղմում է, բայց իրականում դա մեղմել չի կարող։ Ինչ վերաբերում է համագործակցությանը, եթե կան առանձին քաղաքական ուժեր, իսկ հիմա Հայաստանում շատ են, այդ քաղաքականները նրա համար են, որ իրենք կայանան, իրենց կարծիքով ինչ որ գործեր անեն։ Ես այդ մասում շատ չեմ խորանում։ Այս պայմաններում կարող ես դու համագործակցել որոշակի նպատակների շուրջ։ Մենք տեսնում ենք, որ քաղաքական բոլոր ուժերը խոսում են մի բանի մասին. Նիկոլը պետք է հեռանա, եւ մենք պիտի գանք իշխանության։ Անհամես չթվա, բայց երևացող քաղաքական ուժերից միայն ԱԻՄ-ն է, որ ասում է, մենք պիտի իշխանությունը փոխանցենք ժողովրդին սահմանադրության միջոցով, բացարձակ ժողովրդավարության սահմանադրություն։ Ի դեպում դա հետաքրքիր է, կարող են ընդամենը 5 տարբի բիժի դեմոս AM։ Այդ կայքերը մտնելով կարող են կարդալ, թե ինչ է իրենից ներկայացնում բացարձակ ժողովրդավարության գաղափարը, ու այնտեղ կարող են գտնել նաև մեր ներկայացրած նախագիծ։ Ուրեմն մենք ի վերջո մոտ 10 քաղաքական ուժ համախմբվեց այդ գաղափարի շուրջ, եւ մենք ուզում ենք այդ շարքերը ընդարձակել։ Դուք ասում եք, կան մեզ հետ համակարծիք, բայց նաեւ սկզբունքներով նույնը չէ, սկզբունքներով նույնը չենք։ Օրինակ ԱԻՄ-ը դեռևս սովետական միության տարիներից բացառել է որևէ բռնություն ներազգային կյանքում, որևէ բռնություն մեր գործունեության մեջ բացառվում է, դա մեր սկզբունքների բաժնից է։ Մեր սկզբունքներով նպատակը չի կարող արդարացնել միջոցները։ Իսկ այն ուժերը, որոնց մասին դուք խոսում եք, նրանց մոտ այդ սկզբունքները չկան։ Մեր սկզբունքներից է այն, որ գաղտնիություն պահանջող գործերից պետք է հրաժարվենք, որպես կուսակցություն, որպես քաղաքական ուժ։ Այսինքն, կարող է առերևույթ ինչ-որ գաղափարներ Երևան նմանատիպ, օրինակ ասում ենք ազգային, չէ՞, կամ ժողովրդավարական, բայց ես չեմ ուզում որևէ մեկի քննադատել։ Մենք առաջնորդվում ենք քրիստոնեական սկզբունքներով, եւ մեր հաջողության հասնելու պատճառը ես կարծում եմ դա է։ Այսինքն, եթե ԱԻՄ-ը կարողացել է ժողովրդի համար, հայ ժողովրդի համար ռազմավարական ծրագիր մշակել եւ դե դարձնել ժողովրդի սեփականությունը, ընդգրկելով բոլորին ժամանակին նաեւ անկախություն ներդրելով, դա այն բանի շնորհիվ է, որ մենք վերադարձել ենք մեր հայրերի սկզբունքներին։ Հիմա ասպարեզի շատ ուժերը, նաեւ նրանք, ում համագրում ենք կամ ովքեր մոտ են թվում մեզ, կամ ԱԻՄ-ից շատ բան են վերցրել, նաեւ մարդկանց, այդ ուժերը այլ սկզբունքներ ունեն, նրանք հիմնականում բոլորը, ցավոք սրտի ասում են, նպատակը արդարացնում է միջոցները, անունս ինչ նպատակի կարելի անել, ես ինչ բան, եւ այլն եւ այլն։ Այդ դրանով հանդերձ
մենք չենք խուսափում, տեսեք, ես նամակները հրապարակել եմ մեր ուղերձը։ Ի վերջո գիտեք, երբ դատախազությունը ստանում է վարչապետի վերաբերյալ մեղադրանք, եւ այդ մեղադրանքը չի մերժում գլխավոր դատախազը, այլ ուղարկում է քննչական կոմիտե, դա արդեն շատ լուրջ բան է, որ բոլոր ասեն, եկեք ես հարցի շուրջ արագ համախմբենք։ Էնպես որ մենք համագործակցության ոգի ունենք, մի կարևոր բան էլ ասեմ, մեր սկզբունքները բաժնում մեր կանոնադրության, գրված է, որ ԱԻՄ-ը իրավունք չունի չհամագործակցել այն ուժերի հետ, որոնք որոշակի իրավիճակներում պայքարում են հանուն ժողովրդավարության, ազգի և մարդու իրավունքների։ Այսինքն մենք նույնիսկ պարտավոր ենք դա անել, բայց երբ ասենք կազմակերպության ուղարկում ենք փաստաթուղթ իրենց հետ պայմանավորվելով և պատասխան չենք ստանում, այդտեղ մեզից քիչ բան է կախված։ Ես որևէ մեկի չեմ ուզում մեղադրել Քավլիցի, մենք այնպեսի ճանապարհ ենք անցել, որ ոչ արդարանալու պետք ունեմ, ոչ էլ պետք ունեմ որևէ մեկին դստեմ ացած տեսնել, ես ուզում եմ օգտակար լինել, բայց այդ համագործակցության ոգին պիտի լինի փոխադարձ և ոչ ամբիցիոզ, ոչ հավակնոտ։ Իհարկե հակաժողովելու չէ, բայց ես ինչ որ համակորդացած եմ ազգային ժողովրդական բևերին այդ վերջին 3 տարվա գաղում, ընդհանրապես Պորնուճյան գիտ չեմ լսած, բայց անի ուրիշ հարց, մենք ադրումասին չենք ուզրացով ձանանալ, բարոն Հայրենյան… Չգոսեն, բայց տեսեք, երբ դու գնում ես ժողովի և այնտեղ ժողովի ընթացքում քո ներկայությամբ իրենք պիտի ձգտեն, ես էլ իրենց հետ միասին, ինչ որ դեպքերի բերումով բանտում հայտնված ընկերներին սասնատրերի գործով, պիտի օգնենք, ով ինչով կարող է, որովհետև նրանք ազնի մղումներով են առաջնորդվել, բայց երբ դու դա դարձնում ես դու ըստ էության բռնության միջոցով հարցեր լուծելու մոտեցումը, դարձնում ես օրակարգային, որը մենք չենք կարող ընդունել։ Անալ իրենց ես իրենց չեմ ուզել իրենց փաստաբան հանդիսանալ այս հարձակվածության մեջ, իրենց լավ պաշտպաններ ունին, ես չեմ ուզել այսօր իրենց անունով ներգայանալ, որովհետև ես շարքային չեմ, անդամ ես ազգային ժողովրդական բևարի անդամ չեմ, չեմ ուզել մտնել բաներու, որ իմ իրավունք ես վերը։ Սակայն շատ հետաքրական բան ասիք, պարոն Հայրիկյան, ասիք, որ քաղաքական գործիչը իրավունք ունի որևէ մեկ հրավեր մերժելու, որ շատ դժվար է, ինչու։ Ես Հայաստան գալիս ի վեր, որ անտագոնիզմի անանդրուժող այլամերժ մթնորդն դեսած եմ, նույնիսկ սպիրկի մեջ եմ, ես հավոր մարդոց, հավատացեք, շատերը ինձի գեղձավոր է սկսեն, չեն հավատարի անգերդությանս, շատերը գսեն, որ մանուվր գնեմ, որ գեղձ եմ, և բարձապես ես հևերին մունետի գնեմ, հավատացեք, որ ես պարոն Հայրիկյան ձեր նման շատերուն հրավիրած եմ, ահավոր ուժերու, նույնիսկ շատ ուժերու, որ իշխանամետ ուժերու շրջապատող Հայաստան Տաշինքեն ահավոր մարդոց հրավիրած եմ, չեմ ուզել անուններու մեջ մտնել, կամ ուրիշներու, սակայն ինձի ընտրակողները շատ քիչ են, և շատերը գիմնավորեն, որ դու օրինակի համար Բևեռին հետ կապերը դուրին բևեռական ես, որ նույնտեղ դու Տաշնակության հետ միասին հարցազրույցներ գնես քո, որ ես Տաշնակության հետ միասին դարակարծիք չեմ ուզել հակառակ, ես շնչական կապարի կպատկանեմ, այսինքն Տաշնակության հետ այսպիսի զինագի չեմ, սակայն ամենուն գովի դիտամ, ես անձնապես նոր խորհրդական ուժերուն ահավոր շատ նեստիվով հրավերներ ուղարկած եմ, և ընդհանրապես արհամարհված եմ, շատերը չեմ պատասխանած, իմ հարցը չեմ ի՞նչ Հայաստանի մեջ աս անտագոնիզմի և այլամերժության մթնորդը, որ քաղաքացիական պայմանագրով սկսավ, ցեղ ու սպիտակով, ինչպես աս հարցերը դուրս պիտելենք և պիտի սկսենք դիալոգը, ասկային դիալոգը, հրամեցեք, ունենք տաղավ 8 րոպե։ Մենք մեզ կարող ենք մխիթարել նրանով, որ միայն Հայաստանում չէ, որ այդպես է, աշխարհի նույնիսկ շատ զարգացած երկրներում կա այդ սուր, ինչպես դուք ասացիք, անտագոնիզմը։ Ես օրինակ բերեմ միայն, այս սահմանադրության հարցը համազգային կարևորության հարց է, ինչպես անկախության հանրաքվեներ, և ես նկատեցի, որ գիտեք, երբ լրատվամիջոցն է հրավիրում, այդտեղ ընդհանրապես մտածելու բան չունի քաղաքական գործիչը, նույն հակառակ որդին պիտի գնա, պարտավոր է, ես դա այդ դասերը ստացել եմ Ամերիկայում, գիտեք, ինձ արտաքսելու հետևանքով ես 2 տարի ապրեցի Ամերիկայում, պայքարեցի և ամերիկան սենատորների օգնությամբ վերականգնեցի վերադառնալուց իրավունքը։ Այստեղ, երբ սահմանադրության հարցով խոսում ենք, քաղաքական մի ուժ ասում է, մենք կմասնակցենք այդ գործին, եթե այն ուժը չլինի, որովհետև նրանք ռուսամետ են, մյուսն ասում է, սրանք եվրոպամետ են, դրա համար մենք չենք մասնակցի, և ես ինչ ձև ընտրեցի դա շրջանցելու համար, մենք ստեղծեցինք սահմանադրական բարեփոխումների հանրային խորհուրդ, որի մասնակից խոսակցությունների հետ ես առանձին-առանձին խոսում եմ, նպատակներն եմ տալիս, և իրենց հետ պայմանավորվում եմ, որեկեք պայմանավորվում ենք, դուք եք և ԱԻՄ-ը, հետո ուրիշները կմիանան, լավ, չէ,
Այդ ձևով կարող ասել 10 քաղաքական ուժերի, որ համաձայն էին բացարձակ ժողովրդավարության գաղափարին, բայց համաձայն չէին, որ հանկարծ իրենց կողքին լինի ևս համաձայն մեկ այլ ուժ, որին իրենք չեն ընդունում։ Այդ խնդիրը կա, դա հաղթահարելի խնդիր է, նաև գրագիտության հարց է, հետո պիտի հասկանանք, որ մենք մի նավի վրա ենք, որի անունն է Հայաստան, կամ նույն խրամատում ենք, որը պաշտպանում է Հայաստանը, և պիտի լինեն խնդիրներ, որոնցում ենք ունենանք տարաձայնություններ, բայց ընդհանուր ազգային արժեհամակարգային հարցերում պիտի կարողանանք բարձր մակարդակի վրա ունենալ։ Հասկանալի է, իմ հարցումն ես ավարտած է, բարոն Հայրիկյան, դարեմ ունենք 5 րոպե, սակայն գուզեմ ձեզի դաշտը ազատ չկել, ձեր սրդի և մտքի խոսքեր ազատ ուրեն 5 րոպե ունենք մինչև ուզում ավարտի, ինչ գուզեք ձեր սրդը հրամեցեք, խնդրեմ, խոսեցեք։ Դե հիմնականը այսօր ասացի, հիմնականը մեր երկրի համար օգտակար քայլեր կատարելն է։ Ես կուզեի, որ բոլոր հայ մարդիկ հասկանան, որ իշխանությունը ժողովրդին հանձնելու գործընթացը շատ շահեկան է նաև ազգային անվտանգության տեսանկյունից, որովհետև երբ մենք ունեցել ենք հաջողակ թագավոր, բարեփոխիչ թագավոր, օրինակ պապ թագավորը, ու նրան սպանել են, հարցը սպանվել է։ Մենք այսօր, երբ կախվածության մեջ ենք դնում քաղաքական ուժից և անհատներից մեր պետության ճակատագիրը, մենք նստեմացնում ենք քաղաքացուն։ Այսօր քաղաքացիների մեծ մասը դրան պատրաստ չեն։ Դրա համար ես բացարձակ ժողովրդավարության մեխանիզմը այդ համակարգը ստեղծելով, որը կրկնում եմ, եթե դուք դեմոս AM կայքեջ մտնեք, շատ արագ կընկալեք, որովհետև մանավանդ դեպի բացարձակ ժողովրդավարություն գործը հանրամատչելի է գրված։ Դրա նպատակն այն է, որ քաղաքական գործիչները մշտապես հիշեն ու զգան անմիջականորեն, որ իրենք ընդամենը միջնորդ են, իրենք ընտրյալներ են, որոնք պիտի ղեկավարեն մարդկանց, և բացի այդ, մարդիկ զգալով, որ իրենք դերակատար են, իրենց որակը պիտի փոխվի։ Երբ քաղաքացին տեսնում է, որ ինքը ընտրության մասնակցեց և իր ձայնը անպայման հասավ պարլամենտ, ու պարլամենտում էլ իր ձայնը հարց լուծեց, այո, գիտեք, չէ՞ քվեարկության կարգը ինչպես է պարլամենտում բացարձակ ժողովրդավարությամբ, պատգամավոր այնտեղ մեկ ձայնով չի քվեարկում, ամեն պատգամավոր քվեարկում է ձայների այն քանակությամբ, որ ինքը ստացել է ընտրության ժամանակ, այսինքն դա դառնում է միջնորդավորված հանրաքվե, և որևէ մեկը վարչապետ կլինի, թե պատգամավոր 2 տարով են ընտրվում, ոչ ավելի, որպեսզի 2 տարիով քննություն հանձնեն, և եթե լավ է, կանցնեն առաջ։ Սրան հակադրվում են այն մոտեցմամբ, թե ո՞վ այդքան հաճախադրություններ։ Մի խոսքով արևոտի մեջ 8 օր առաջ հոտված մեկ ռետ ճիշտ աս կաղապարով, որ ասկային ժողովը և գարավարությունը 1 տարի միայն լայրը ժամանակը գողջուն եմ գարձես տենյու ֆրիկմուսին վրա ենք, հրամեցեք։ Այո, բավական մոտ, կասեմ ինչ կա, ես ինչի 2 տարվա վրա կանգնեցի, որովհետև չնայած ասատս նորամուծություն է, բայց ես անգամ նորամուծության մեջ փորձում եմ պահպանողական լինել։ Պահպանողականությունը դա պատվիր մեծերից պատվիրանի, որը հաջողությունների նախապայմանն է, հիշում եք, չի ասում են պատվիր մեծերից, որ օրերից երկար լինեն։ Պահպանողականությունը այդ պատվիրանի կատարման ձևերից մեկն է։ Ուստի ես ուսումնասիրելով աշխարհի ընտրական համակարգերը, տեսա, որ որոշ երկրներում 1-ական տարի շատ քիչ, բայց ընդհանուր առմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որ ներկայացուցիչական պալատը 2 տարով է ընտրվում, սենատն էլ 2 տարին մեկ թարմացում է, դրա համար ես կանգ առա 2 տարվա վրա, ու դա ընդհանրապես այն բանի համար է, որ ավելացվի քաղաքական գործիչների կախվածությունը քաղաքացիներից, քաղաքացիներն ասեն, որ իրենք միան հարա, ես դա շատ կարևոր բան եմ համարում, և ուզեի մեր եզրափակիչ խոսքում ասել մի բան, մի ազգ, որ ունի իր ներսում բարձրացված բացարձակ ժողովրդավարության գաղափարը, այդ ազգը պարտավոր է առաջին հերթին այդ ուղղությամբ սրընթաց աշխատել, որպեսզի ես կլինեմ, թե Նիկոլը կլինի կամ Լևոնը կլինի, մենք զգանք, որ մենք միջնորդավորված կատարում ենք մեր ազգի պահանջը, ոչ թե մենք ազգին բան ենք սովորեցնում, ինչպես լեկտիաբար մտածում են որոշ գործիչներ, անունները չտամ, դրանք ամեն մեկը ամեն օր իրենք իրենց ցույց են տալիս, թե ինչով են ապրում։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք, խոսակցության միշտ պատրաստ եմ, և նույնիսկ ինչ որտեղ իմ պարտականությունն է, որովհետև ես փորձառությունը Աստված ինձ տվել է, և այսքան տարիներ է տվել է նրա համար, որ ինչ որ ունեմ, հաջողը կամ լավը դրանք հասցնեմ փոխանցել մեր սերնդակիցներին։ Բարոն Հայրիկյան, փակելով, ես նախ անգամ եմ ուզեմ շնորհակալություն այդ տեղի ողջունել, այսի ոչ թե ռեկլամ է, այլ իսկապես
Yerek Bavur Hayrigen İnman, Honare Hamest, Agara Gilme Tuçan, Bavur Hayrigen Şat Eşkınlar, İnzi Mercele, Servortun, Şat Hamest, Vokr Blogger, Bunes Aysinkın, Hazarat, Antam Çunis, Gezi İnçin Taraçem Aysinkın, Sagan Yerek, Duman Bavur Hayrigen'in, Vor Gın Taraçe, Ahabasik, Ays Vokyo Şarına Genk, Yev, Himnenk, Askayın Diyalog mu? Orada menk ilamın çünkü laluha garak. Miyen gırnan gıla darper. Şuna garen bağır hayrik yan. Yeselim şuna ben. Asbat Uzen bolor isbahat. pagel eselo. Hayastan amen pane beri. Şuna garen şun bağır hayrik yan. Ankan bilemez. Şuna garen. Yeselim.